Շիրակի մարզի գալա և ցայք հեռուստաընկերությունների ղեկավարներն այսօր հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովում շուրջ 30 րոպե ներկայացրին իրենց ծրագրային փաթեթները։ Թեև նրանցից յուրաքանչյուրը փորձում էր լավագույնս ներկայացնել իր առաջարկներն ու ներդրումային ծրագրերը, սակայն հանձնաժողովից հեռուստաընկերությունների սպասելիքները տարբեր էին։ Չեմ կարծում, որ այստեղ լինի հաշտար մրցույթ և իրական հնարավորություններից խոսել մի քիչ ճիշտ չի լինի, էլի։ Ես չեմ ակնկալում որևիցե ինչ-որ որ մենք կշահենք։ Մեկ էլ եմ հավատով, ինձ թվում է, թե պտի հաղթի արժանին։ Գալա հեռուստաընկերությունը խոստանում է առաջիկա 10 տարիների ընթացքում ներդնել 1.5-ից 3 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք գումար։ Գալայի ներկայացուցիչները վստահեցնում են, որ իրենց ներդրումային քաղաքականությունը իրական է ու հիմնավորված։ Իսկ ցայք հեռուստաընկերությունը նախատեսում է 10 տարիների ընթացքում տեխնիկական վերազինման համար ներդնել մինչև 100 միլիոն դրամ, ընդ որում 23 միլիոնը հենց 2011 թվականին։ Հեռուստաընկերությունը նաև խոստանում է բարձրացնել իր աշխատակիցների աշխատավարձերը տարեկան 7-ից 8%-ով։ Այս երկու հեռուստաընկերությունների ճակատագիրը կվճռվի դեկտեմբերի 23-ին։ Նարինե Իրիցյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։